չլինեն, ներողություն, ինքը այդ պահանջատիրությունը ունենա, որովհետև եթե մենք այսօր չքայլենք, չհիշենք և չպահանջենք ընդունել աշխարհին հայոց մեծ եղերնը և չհարգենք մեր 1,5 միլիոն հայերի հիշատակը, մենք ականատես կլինենք 2023 թվականի Արցախի սեպտեմբերի 19-ի ավտոշարասյան նույն Իսա ցեղասպանությանը։ Եվ եթե մենք այսօր ուրանանք սա, վաղ ուրանալու ենք սեպտեմբերի 19-ը ներողություն 23 թվականի և հետո թույլ ենք տալու նույնը կրկնվի տարիներ անց։ Օրվա իշխանությունները բայց դատապարտում են այս միջոցառումը, Չեմ ճանաչում ջան, ես օրվա իշխանություն չունեմ, ես 2020 թվականի նոյեմբերի 9-ի հայտարարությունից հետո, երբ որ դավաճանվեց իմ հայրենիքը, երբ որ իմ հայրենիքի մի մաս տրվեց իմ թշնամուն և երբ որ 2021 թվականին խոսք տրվեց ինձ, որ ինձ և իմ նման հազարավոր, միլիոնավոր քաղաքացիների, որ հետաբերվել է ու և Հադրութ և Շուշի դեօկուպացիա է լինելու և դրանից հետո տրվեց իմ հայրենիքի սիրտը Արցախը, ես դրանից հետո էլ չունեմ իշխանություն, դրա համար չգիտեմ ինչ են ասում, ինձ այդքան էլ հետաքրքիր չի, ես ուղղակի ես մեծ հույս ունեմ, որ հայերը իրենց սխալների վրա կսովորեն և նույն սխալը անընդհատ մենք չենք կրկնի։ մտավախություն կա, բայց եթե օրվա իշխանությունները կրկին ընդգրկվեն, նման օրինակ միջոցառումներն էլ այլևս հնարավորություն չի լինի իրականացնել։ Անկասկած, որովհետև եթե դուք ինձ 5 տարի առաջ կամ 18 թվականի հեղափոխության օրերին, որի մասնակիցն եմ եղել, սխալվել, շատ վատ բան եմ արել, ոտքերս և ձեռքերս կոտրվեին և չգնային։ Եթե դուք ինձ այդ ժամանակ հարցնեիք, որ իսկ դուք ինչ կասեք, օրվա իշխանությունները կարող են մի օր եկեղեցի կազմաքանդեն, վեհապար ուզենան ձերբակալել կամ քրեական գործ հալուցել նրա դեմ, ես ձեզ հետ կծիծաղեի ձեր ասածի վրա և կասեի անհնար է տենց բան, որովհետև հիմարություն է դա, այդ կարան միայն անեն թուրքաբարո դավաճանները, իսկ փաստորեն մենք այսօր ականատես ենք լինում, որ եկեղեցին հիմնահատակ ուզում են քանդել և ես չգիտեմ, իսկական հայեր, նորից եմ ասում, իսկական հայ, ով կուզենա, որ իր հայ առաքելական սուրբ եկեղեցին քանդվի հիմնահատակ և դրա փոխարեն ես իմ ովքեր ես իմ ինչեր սկսեն խոսել։